Նիկոլ Փաշինյանը երկու օր առաջ հայտարարեց, որ դուք ինչ-որ երկրի լրտես եք։ Կմեկնաբանեք ինչ-որ ձև։ Քեզ էլ է արդեն անհանգստացնում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները։ Բացարձակ, ուղղակի հանրությանը պատասխան տանք։ Ես ասել եմ, տարբեր դոզաների տակ տարբեր հայտարարություններ է անում։ Դրա համար մի անհանգստացի։ Ես, եթե լրտես եմ, հայ ժողովրդի լրտեսն եմ։ Նիկոլ Փաշինյան անհանգստացած է, որ մենք ամեն շաբաթ բացահայտում ենք իր բոլոր անօրինական քայլերը, իր բոլոր թույլ քայլերը, ցույց ենք տալիս մեր ժողովրդին, որ հասցրել է մեր երկիրը անդունդի եզրին։ Դրա համար իրեն թվում է դա միայն լրտեսությամբ կարելի անել։ Բայց ցանկացած մարդ ընդամենը 1 ժամ ծախսելով կարող է տեսնել ամեն ինչը, թե Նիկոլ Փաշինյանի ապօրինությունները, թե Նիկոլ Փաշինյանի արտաքին պրոբլեմները, որ բերել է մեր երկրի գլխին, թե ներքին պրոբլեմները, որ բերել է այս 8 տարում մեր երկրի գլխին։ Դրա համար լրտես լինել պետք չի։ Իսկ ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, ինքը թող կողմնորոշվի, քանի երկրի լրտես է ինքը։ Առնվազն երկուսը ոչ բարեկամ երկրներ են։